Անդրադառնալով դատախազության կողմից հատկապես վերջին ժամանակներս աշխատահայց ուղղությամբ աշխատանքների ակտիվացմանը և մեր համեստ արդյունքներին, փորձեմ ներկայացնել, որ կոռուպցիայի դեմ պայքարը եղել և շարունակում է մնալ դատախազության գործունեության առաջնահերթություններից մեկը, և այդ ոլորտում դատախազությունն արձանագրել է որոշակի հաջողություններ։ Վստահեցնում եմ, դատախազությունում ձևավորվել է հակակոռուպցիոն նոր մտածողություն, ինչն իր հերթին անհրաժեշտ հիմք է հանդիսանում կոռուպցիայի դեմ պայքար ավելի ծավալու ու խորը դարձնելու համար։ Վերջին ժամանակահատվածում մեր պետության համար ձևավորված առաջնահերթությունների համատեքստում դատախազությունն օրենքով իրեն վերապահված լիազորությունների իրականացմամբ կատարել է ծավալուն աշխատանքներ։ Խոսքն առավել առարկայացված դարձնելու համար կներկայացնեն որոշ վիճակագրական տվյալներ։ Այսպես, միայն 2016 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում գլխավոր դատախազության հատկապես կարևոր գործերի քննության վարչության դատավարական ղեկավարման ներքո դատավորի, ոստիկանության, արտադրության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության, նույն նախարարության քրեակատարական վարչության և քրեակատարական հիմնարկների, քննչական կոմիտեի քննիչների, կառավարության նախընտրեր պետական ակամուտների կոմիտեի պաշտոնատար անձանց կողմից առերևույթ պաշտոնական հանցագործություններ կատարելու դեպքերի արդիվ հարուցվել են 54 քրեական գործեր, որոնցով արդեն իսկ 19 պաշտոնատար անձի մեղադրանքներ են առաջադրվել, պաշտոնական լիազորությունները պաշտոնական հանցագործություններ կատարելու համար, այդ թվում հրապարակվեց նաև ունեցանք այդ նույն ժամանակահատվածում դատավարի կողմից կաշառք վերցնելու դեպք, որը ըստ էության իր հանգուցալուծում ունեցավ, գործն ուղարկվել է դատարան արդեն։ Ոստիկանության 9, արտադրության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության 3, նույն նախարարության քրեակատարական վարչության և քրեակատարական հիմնարկների 6 պաշտոնատար անձանց մեղադրանքներ են առաջադրվել պաշտոնական լիազորությունները չարաշահելու, պաշտոնական լիազորությունների սահմանն անցնելու, պաշտոնական կեղծիք կատարելու, ինչպես նաև հյուրասնելու և վատնելու միջոցով հափշտակություն կատարելու, դրամիջոցների կամ հոգեմետ մտերի ապօրինի շրջանառության փորձին հանցակցելու համար։ Նույն ժամանակահատվածում գլխավոր դատախազության պետական շահերի վարչության դատախազները օրենքով իրենց վերապահված լիազորությունների շրջանակներում կատարել են տեսչական և ստուգողական լիազորություններ ունեցող մարմինների և հատկապես վերահսկիչ պալատի կողմից կազմված ակտերի և հաշվետվությունների ուսումնասիրություններ, ինչի արդյունքում արդեն իսկ կառուցվել են 6 քրեական գործեր, որոնք առնչվում են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի, կրթության և գիտության, ֆինանսների, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների և պետական ակամուտների կոմիտեի համապատասխան պաշտոնատար անձանց կողմից պաշտոնական հանցագործություններ կատարելու դեպքերին։ Նշված աշխատանքները առավել արդյունավետ դարձնելու նպատակով կարևորում եմ ինչպես ստուգողական, այնպես էլ տեսչական լիազորություններ ունեցող մարմինների, քրեական արտարադրության ոլորտում ներգրավված տարբեր կառույցների, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, պետականությունների կոմիտեի, քնչական կոմիտեի և հատուկ քնչական ծառայության փոխհամագործակցված ամենօրյա սերտ աշխատանքը։ Գտնում եմ, որ կոռուպցիայի դեմ պայքարը միայն ուժային միջոցներով և մեթոդներով իրականացնելը բավարար լինել չի կարող։ Անհրաժեշտ է նաև հասարակության աջակցությունը, ինչին հասնելու համար պետք է գործուն միջոցներ ձեռնարկել, հասարակությունում ձևավորված սովորութային վատ կարծրատիպերը քանդելու, հասարակության մոտ կշարքի նժարը դեպի հովանավորչության, կաշառակերության, խմբավարության և այլ նմանատիպ բացասական երևույթների նկատմամբ անհանդուրժողականության կողմը շեղելու ուղղությամբ։ Այդ աշխատանքներում բնականաբար անհրաժեշտ է ընդգրկել հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին։ Այս առումով կարծում եմ բոլորս անելիք ունենք։ Կրկին անգամ, մարգերի գործընկերներ, ցանկանում եմ վստահեցնել, որ դատախազությունը ունի այսօր օրենքով նախատեսված այն լիազորությունները, որոնք անհրաժեշտ են այս պայքարի արդյունավետությունը բարձրացնելու համար։ Ընդ որում, ավելորդ չեմ համարում ևս մի անգամ փաստելու, որ ամենակարևորը անկոտրում կամք ձևավորված է դատախազությունում համագործակցել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, ցանկացած անձի հետ, ով շահագրգիռ է և մեր հետ միասին կապահովի յուրականչյուր նման դեպքի բացահայտումը, մեղավոր անձի պատասխանատվության ապահովումը։ Եվ հատկապես օրենսդրական փոփոխությունների, կազմակերպական աշխատանքների կատարելագործման առումով ես կցանկանայի շեշտադրել մի շատ կարևոր փաստ։ Խոսում ենք ապօրինի հարստացման քրեականացման մասին։ Այս առումով մեր երկիրը կարելի ասել քրեադատավարական ոլորտում մի հեղափոխական քայլ է կատարում։
Մենք անցնում ենք մեր համար դասական անմեղության կանխավարկածի սկզբունքին որոշակի չհամադրվող մոտեցումների ապացուցման գործընթացում։ Առաջին անգամ այս հատկապես հանցատեսակի գրականացման ընթացքում բարձրացվել է օրենսդրական այդ խնդիրը և կարծում եմ առաջիկայում կգտնի իր համապատասխան հանգուցալուծումը, երբ որ ապացուցման բեռը որպես կանոն տեղափոխվելու է պաշտոնատար անձի, այսինքն կոնկրետ վարույթի շրջանակներում որպես մեղադրյալ ներգրավված կամ կասկածյալ ներգրաված անձանց մոտ, և պաշտոնատար անձը ինքն է պարտավոր լինելու ապացուցելու, որ համապատասխան ընդհանուր առմամբ ներկայացնեն կոռուպցիոն գործընթացի մեջ ներգրաված չի եղել։ Սա պայմանական եմ ասում, որովհետև խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ որ պաշտոնյայի մոտ որոշակի գույքի դրամական միջոցների առկայության դեպքում, որոնք չեն համապատասխանում նրա կողմից հրապարակված օրինական այսպես գույքի եկամուտներին, այո, կուտակումներին, նա է պարտավոր ներկայացնել, թե ինչ միջոցներով է դա ձեռք բերել։ Սա կարծում եմ քրեական հետապնդման մարմինների աշխատանքը բավականին կհեշտացնի, և այս առումով մենք դրական արդյունքներն ավելի տեսանելի կարող ենք դարձնել հանրության համար։